Ուժգին ջրհեղեղներ Թուրքիայի մայրաքաղաք Անկարայում, բազմաթիվ տներ անցել են ջրի տակ, կան անհետ կորածներ, Երևան Times.com-ը գրում է։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, Թուրքիայի մայրաքաղաք Անկարայում առատեղումների հետևանքով ուժեղ ջրհեղեղներ են սկսվել։ Բազմաթիվ թուրք օգտատերեր համացանցի թուրքական տիրույթում տարածում են սկսված ջրհեղեղի տեսանյութերը։ Կադրերում նկատվում է, որ Թուրքիայի մայրաքաղաքի մի շարք հատվածներ կաթվածահար են եղել։ Բազմաթիվ տներ եւ ավտոմեքենաներ անցել են ջրի տակ։ Մի շարք շրջաններում ծառեր են կոտրվել և կամուշներ են փլվել։ Չնայած հրճեջ և փրկարար ծառայությունների ջանքերի չի հաջողվում կանգնեցնել ջրհեղեղը։ Բազմաթիվ կայքերի տեղեկություններով ջրհեղեղը նյութական ահռելի վնաս է հասցրել մայրաքաղաքին։ Այս պահին մեկ քաղաքացի համարվում է անհետ կորած։ Վիրավորների և մահացածների մասին տեղեկությունները առայժմ չի հաղորդվում։ Բայդենը մանրամասներ է հայտնել. Սելենսկին չէր լսում ինձ։ Ես ասում էի, որ սպասվում է, Slim.am-ը գրում է։ Կիևում չէին հավատում ԱՄՆ իշխանությունների հաղորդագրություններին Ուկրաինայի տարածքում Ռուսաստանի կողմից իր զինված ուժերը օգտագործելու ռիսկի մասին։ Այդ արձագանքը հասկանալի էր, ասել է ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը Լոս Անջելեսում դրամահավաքի միջոցառման ժամանակ։ Ես գիտեմ, որ շատերը կարծում էին, թե ես չափազանցնում եմ, բայց ես գիտեի եւ մենք փաստացի տվյալներ ունենք, որ ռուսական զորքը պատրաստվում է անցնել սահմանը։ Կասկած չկար։ Իզելենսկին չէր ուզում լսել այդ ամենի մասին, ինչպես շատ մարդիկ, ասել է Բայդենը։ Հիշեցնենք, անցյալ տարվա վերջից ԱՄՆ իշխանությունները բազմիցս զգուշացրել են Ուկրաինայում ռազմական գործողությունների վտանգի մասին, սակայն Կիևը թերահավատորեն է վերաբերում այդ տեղեկատվությանը։ Փետրվարի 20-ին Զելենսկին ասաց հետևյալը. «Մենք երախտապարտենք ամերիկյան հետախուզությանը, բայց մենք վստահում ենք Ուկրաինայի հետախուզությանը, որը չի տեսնում Ռուսաստանի կողմից զինված ուժերի օգտագործման ռիսկը»։